գեներալները տեղ պաշտոնաթող, վերջի այս մի ամսվա մեջ, թե երկու ամս առաջ պաշտոնաթող եմ եղել, որ պատերազմի դաշտում անգամ վախ կոտություն են ցուցաբերել։ Եվ այսօր ուզում են, որ այն ժողովուրդը, որ սննկացել է, ունես զրկվել է, բարոյա զրկվել է, գնա իրանց հետևից, չի գնա։ 18 թվականին հանձնեցին հայրենիքը։ Ինչ էր կատարվել, որ նրանք հայրենիք հանձնեցին։ Հիմա կռիվ է գնում իրար դեմ, թե ինչ են ուզում, չենք հասկանում։ Ինչ են ուզում։ Աթոր։ Այո։ Բայց մենք հայրենիք ենք։ Եվ գեներալները թող իրենց անցյալը վերհիշեն, ոնց են եկել մինչև այսօր, ոնց են դարել գեներալ, ոնց են կարողանում շատ ճոխ կյանքով ապրել։ Ու մի քանի տարի հետո, մի 20-30 տարի հետո արդեն կարմիր գրքի մեջ հայինքը գրվի։ Եթե այսօր մենք ուշքի չլինենք, մեն բանակի թիվը կրճատեն, ուզում են զենքերի թիվը կրճատեն, ուզում են ընդամենը պարեկային ծառայություն տնեն, սա բարեփոխում չի, սա մեր կոնկրետ Հայաստան աշխարհի համար չարեփոխում է, որ չի կարելի հանուն նյութականի այդքան նվաստանալ։ Որ մի հատ էլ պատերազմ էլ ելումն եք տանելու պատերազմի, ո՞վ է գնալու։ Քի է գնան ծանու, որ մարդիկ հիասթափվեն։ Թե նախկինները, թե նախկիների նախկիները, թե ներկաները, բոլորը միլիոնատեր են դոլարով։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Սև Հովհաշ Ջոկատի հրամանատար, 44-օրյա պատերազմում մահացած լեգենդար Ռուստամ Գասպարյանի եղբորը, Սերոբ Գասպարյանին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ հրավերի համար։ Պարոն Գասպարյան, շուրջ 1 ամիսը փողոց են դուրս եկել որոշ ուժեր, հասարակության մի որոշ հատված, ովքեր պահանջում են իշխանապողություն։ Իշխանապողություն պահանջողների շարքերում են նաև գեներալներ, ովքեր 44-օրյա պատերազմի ընթացքում առանձնապես աչքի չեն ընկել իրենց ռազմական գործողություններով, ավելի նրանք նշում էին, որ նրանց չեն թողնում, որպեսզի նրանք մասնակցեն ռազմական գործողություններին եւ նմանատիպ այլ պատճառաբանություն, բայց այսօր դուրս են եկել փողոց եւ հասարակ շարքային քաղաքացու կողքին կանգնելով ցույց են տալիս, որ իրենք եւս մտահոգ են։ Խնդրեի ձեր գնահատականը, ձեր մեկնաբանությունը, արդյոք այսօր փողոց դուրս եկած հրապարակներ, դուրս եկած գեներալներից ու՞մ եք տեսել իրականում ռազմաճակատում, ով իրականում ոչ թե սելֆի անելու կամ մի օր այսպես զինվորական հագուստով եկել էր ուղակի տղաներին, այսպես ասած, ինչպես նրանք են ասում, դուխ տալու, այլ իրականում կանգնել է եւ տղաների հետ, տղաների թիկունքն է պահպանել եւ արել է հնարավորն ու անհնարը, որպիսի թշնամին չկարողանա մի միլիմետր անգամ ներս խուժի հայկական սահմաններ։ Այդ նույն գեներալներին ես 90-ականներից եմ ճանաչում։ Եթե հետ գնանք 90-ական թվականները, այդ նույն մարդիկ իրոք հերոսություններ են գործել։ Բայց 30 տարի մեր կառավարման համակարգը, ասեմ, թե պետական կառավարումն ասեմ, այնպիսի սխալ ճանապարհով գնաց, որ մարդիկ փոխվեցին։ Ստիպեց համակարգը փոխվելու մարդկանց, ունե զրկեց, բարոյա զրկեց։ Եվ այս վերջի 44-օրյա պատերազմին, ճիշտ ասած, ոչ ոք աչքի չընկավ, որովհետև ոմանք պատճառաբանում էին, թե մեզ թույլ չտվեցին, ոմանք մեզ չլսեցին, ոմանք, չգիտեմ, որտերանք էին, հերակառավարում էին անում, չգիտեմ, ճիշտ ասած, ունեցանք այն, ինչ որ ունեցանք, բայց նաև կան գեներալները տեղ պաշտոնաթող, վերջի այս մի ամսվա մեջ, թե երկու ամս առաջ պաշտոնաթող եմ եղել, որ պատերազմի դաշտում անգամ վախ կոտություն են ցուցաբերել։ Ես հիմա չեմ ուզում անուններ տամ, բայց կգա ժամանակը, որ բոլորը պատասխան են տալու։ Ինչ վերաբերվում է փողոց դուրս գալու, իշխանապողություն անելու, երբ որ մենք դուրս եկանք,
ես սևովազի դրոշով դուրս եկա փողոցում, ոչ ոք չկար։ Ու հայտարարեցի անժամկետ նստածույց, ոչ թե կոչ անելու առանց Թուրքի Հայաստան կամ չգիտեմ առանց Նիկոլ Հայաստան, ընդամենը հանուն հայրենիքի, պայքարելու հանուն հայրենիքի։ Եվ հետո հայտնվեցին նրանք դափնիները վերցնելու իրենց վրա, հաստատ իմանալով, որ չեն հաջողի, որովհետև այդ շարքերում կային մարդիկ, որ 30 տարի, նորից եմ ուզում ասեմ, ունեզրկեցին մեր ազգին, ոչնչացրեցին մեր ազգի հպարտությունը, 94 թվականից հետո բոլոր այն տղաներին, ովքեր պատերազմ մղեցին, ովքեր զոհվեցին, ովքեր բարեբախտաբար, ասեմ, հետ վերադարձան, իրանց մեջ ունենալով մի այնպիսի Հայաստան, որտեղ որ այռուցն ու գառը, գայլը իրար հետ պիտի արածան, այսինքն դրախտային աշխարհ։ Մենք ունեցել ենք այդ երազանքը 90-ականերին, որպես հաղթանակած երկիր, որպես հաղթանակած հզոր Հայաստան, որը պիտի ունենանք, նորից եմ ասում, որ գայլն ու գառը իրար կողքի պիտի արածային փոխաբերական իմաստով, այսինքն մենք պիտի ունենայինք հավասարություն։ Եվ ունեցանք այն, որ 1 միլիոնից ավել մարդ արտագաղթեց, ինչի համար, որովհետև սննկացրեցին, բարոյազրկեցին, իրական պատերազմը հաղթանակած տղաներին ոչնչացրեցին, մարդիկ կային 90 թվականներին, ես սա ասում եմ, որպեսզի այդ նույն գեներալները լսեն, այն 90 թվականին, որ նրանք ընդամենը շարքային էին կամ սովորական լեյտենանտներ էին, հիմա գեներալներ են։ Մենք տղաներ ունեինք 90-ական թվականներին, ովքեր իրանց տունը վաճառեցին և փամփուշտ գնեցին պատերազմի դաշտ հասցնելու։ Մեր ջոկատում ունենք տղա, որ այս 44-օրյայում անգամ վիրավորվեց, բավականին տարիք ունեցող մարդ, Վրաստանի Բաղդանովկայից, որ իր տունը 90-ականերին վաճառեց, փամփուշտ գնաց, բերեց ստեղ և մնաց առանց տուն այդ մարդը, վարձով էր ապրում, ու այսօր շատ վատ վիճակի մեջ է։ Այս տղաները անտեսվեցին, և սա նպաստեց, որպիսի մարդիկ այն լեյտենանտները, ովքեր կարացան իրանց ներկայացնեն, այսինքն ուրիշի արածը վերագրեն իրանց ու ներկայացնեն ղեկավարության մոտ ու սկսեն պաշտոներ ստանալ, գեներալներ ստանալ, դղյակներ կառուցել, բայց այն իրական կռվող մասան մնաց սոված, սոված և անտուն։ Եվ սա ինչ էր, եթե ոչ մեր մատաղ սերունդին ցույց տալու, և այդ ժամանակ ասեմ, որ մի այսպիսի թեզ էր դրվել շրջանառության, ում համար գնացիք կռվելու, ում համար գնացիք կռվելու, չենք կարում բացադրեինք, որ ոչ մեկի, մենք մեր հայրենիքի համար, մեր նամուս թասիբի, մեր ծնողների, մեր երեխաների համար, և դա տեսավ մատաղ սերունդը։ Դրա համար մենք այս պատերազմին ունեցանք այն, ինչ որ ունեցանք, որտեղ այդ մարդիկ տեսան իրական կռվողները սոված են և անտուն են, իսկ որոշ չկռվածներ կամ որոշ սուտ մարտական խաչերու հերոսներ ստացածները գեներալներ էին ու իրանց գրպանի մասին էին մտածում։ Եվ այսօր ուզում են, որ այն ժողովուրդը, որ սննկացել է, ունես զրկվել է, բարոյա զրկվել է, գնա իրանց հետևից, չի գնա։ Չի գնա, որովհետև հիշում են, ինչ է կատարվել։ Պարոն Գասպարյան, նրանք էլ այսպես են պատճառաբանում, ասում են, հա, մենք թալանել ենք, մենք սխալներ ենք գործել, մենք թաթախված ենք եղել կոռուպցիայի մեջ, բայց մենք հայրենիք չենք վաճառել, մենք հողեր չենք հանձնել։ Ո՞վ ասեց։ Շատ բան կարող են ասել։ Այսինքն ի՞նչ եք կարծում, ո՞ւմ մեղքն էր սա։ Ինչի համար ժողովուրդը ատելությամբ դուրս եկավ իրանց դեմ։ Հենց այդ ժամանակ արդեն իրանք հանձնեցին հողերը, 18 թվականին, հանձնեցին հայրենիքը, ինչ էր կատարվել, որ նրանք հայրենիք հանձնեցին։ Եվ այդ հանձնումը ոնց է լինում էլ։ Իսկ այսօր ինչ է պետք մեզ։ Պետք է
հիմնովի նոր գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսություն, երկիրը վերականգնելու, հիմա ինչ կանել գոռանք, նա դավաճանա, նա սխալա, ոչ քաղաքական գնահատական կա, ոչ մի, ոչ քրեական օրենք երկնագործում, ոչ բարոյական նորմերն են գործում, ոչ աստվածային օրենքնագործում, քաոս է տիրում այսօր երկրում։ Ինչ է պետք, մարդկանց պետք է տալ մի նոր ծրագիր, նոր գաղափար, ոնց կարելի է զարգացնել երկիրը։ Հիմա ես ասեմ, ոչ ընդդիմություն կոչված ունի այդ ծրագիրը, ոչ իշխանությունը, հիմա կռիվ է գնում իրար դեմ, թե ինչի, ինչ են ուզում, չենք հասկանում, ինչ են ուզում։ Աթոր։ Այո, բայց մենք հայրենիք ենք ուզում, մենք մեր տունն ենք, ես Հայաստան աշխարհը իմ տունն է, ես տուն ասելով նկատի ունեմ, Հայաստան աշխարհը իմ տունն է, ես չեմ ուզում իմ տունը ոչ ոքի տա, ես ուզում եմ իմ տունը կառուցեմ, նոր հիմք գցեմ։ Մենք մասը տվել ենք, չէ՞, պարոն Գասպարյան։ Գիտեք, եթե մենք ունենանք, մենք աշխատում ենք մի ծրագրի վրա, ճիշտն ասած, եթե մենք ունենանք իրական նորմալ ծրագիր շատ կարճ ժամանակում, այն միֆը, որ կար, այն փուչիկը, որ փչում էին նախկիները, որ տարածաշրջանի ամենահզոր բանակը մենք ունենք, տնտեսությունը մերն է զարգացած, այս այդ փուչիկը իրականություն դարձնելու ծրագիր ունենք, որ իրականից Հայաստան աշխարհը դառնա տարածաշրջանի այս խաչմիրուկի, ամբողջ աշխարհի խաչմիրուկի ամենահզոր պետությունը, եւ ոչ մի պետությունը ռիսկ չի անի Հայաստանին ուրիշ աշկով նայի, բայց այսօր այն ամենավերջի, չգիտեմ, սննկացած պետությունն էլ մատաթափ տալու Հայաստանի վրա, սրա մեղավորն ո՞վ է, 30 տարի բոլոր իշխանությունները միջև այսօր, նորից եմ ասում, ուն է զրկեցին, բարոյա զրկեցին, եւ այսօր մի քիչ ազատ են, արդեն կարողանում են այն իրանց ճնշողին հայույ են, լավ է իրանց համար, մտածում են կյանքը հայույանքի մեջը, որ սկսում են, այսինքն մի 4-5 տարի առաջ չէիր կարա, չէ, բացարձակ մարդկանց բան ասեիր, որովհետև կարող է քեզ քո պատզեզներում ծեծեին, սպանեին, չգիտեմ, նվաստացնեին, բայց այսօր մարդ արդեն կարում է հայույի հետ մարդուն, դա իր համար հաղթանակ է, սա է հաղթանակը այսօրվա, որ մեկը մեկին կարողանում է հայույի, եւ գեներալները թող իրենց անցյալը վերհիշեն, ոնց են եկե միջև այսօր, ոնց են դարել գեներալ, ոնց են կարողանում շատ ճող կյանքով ապրել, շատ շքեղ մեքենաներով մանկալ, բայց այն իրական մարդիկ, ովքեր կյանք են դրել, ովքեր պատերազմ են անցել, ովքեր կորցրել են, այն ճիշտ ասած ես չեմ սիրում որդեկորույս ասել, բայց որ ընդունված ասեմ, այն որդեկորույս մայրերին ինչ օրի էին գցում 4-5 տարի առաջ եւ այսօր, այդ մարդիկ, ովքեր այսօր վիրավորները ամոթել ասել, որ 10-15,000 վիրավոր ունենք, չեն կարողանում ապրեն, ո՞վ է սրանց տեր կանգնելու, այն ժամանակ էլ տեր չեն կանգնել, հիմա էլ տեր չեն կանգնում, ի՞նչ պայքարի մասին է խոսքը, հա, ինչի դեմ են պայքարում, եթե իրոք գիտակցություն կա թե ընդդիմության, թե իշխանության մեջ, եկեք մտածենք ոնց հանենք այս ճահճից երկիրը, ես չեմ կարծում, որ կգտնվի մի հայ, իրականից գենետիկորեն հայ, որ չի ուզում, որ մեր երկիրը առողջանա, բժշկվի, վիրավորա, հիվանդա, բերեք բժշկենք, ու շատ մարդիկ կան, ովքեր լիքը ծրագրեր ունեն, ոնց կարելի անել, եթե մեր երկիրը չունենա իսկական հայրենասեր ազգային գաղափարախոսություն ունեցող իշխանություն, մենք գնում ենք մահվան, հիվանդը կմահանա, եթե բժշկը տեր չկանգնի, բայց մենք ունենք բժիշկներ, ովքեր կարան տեր կանգնեն հիվանդին։ Պարոն Գասպարյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ որևէ միջանցքի հետ կապված այս պահին որևէ քննարկում չկա, սակայն թշնամական երկիրը ամեն օր խոսում է ոչ միայն Զանգեզուրի միջանցքի մասին, այլ նաև Երևանի, Սևանի մասին, արդեն Երևանն ու Սևանը համարում են իրենց պատմական հողերը, արդեն հասել են այդ աստիճանի, հիմա
Ինչ է կատարվում Սյունիքում։ Ես գիտեմ, որ ձեր ջոկատը այնտեղ է, դուք պարբերաբար այցելում եք, վերջերս էլ եղել եք Արցախում։ Իրականում ինչ է կատարվում Սյունիքում, մասնավորապես այն հատվածներում, որտեղ որ թշնամին արդեն տևական ժամանակ է մխրճվել եւ ինքնահաստատվել է։ Գիտեք, ես չեմ ուզում խոսել ընդամենը խոսելու համար, ես ուզում եմ, որ սյունեցին, երևանցին, արմավիրցին, արտաշացին, բոլորը ժողովուրդը գիտակցեն, որ Սևանպ է կախված մեր երկրի գլխին։ Իսկ Սևանպը կարող է քշել հոգով ուժեղը, ոչ պարտվածը, ոչ նվաստացածը, ոչ, գիտեք, հոգով ուժեղ մարդը, որ չի կոտրվում երբեք։ Մենք չպետք է կոտրվենք, մենք ցանկացած պահի կարող ենք ոտի կանգնել։ Մեր հաղթանակը կլինի, որ կարողանանք ոչ թե բաժանել սև, սպիտակ, կարմիր, մոխրագույն կամ չգիտեմ ծիածանագույնի, այլ միավորենք ժողովրդին, միասնական լինենք եւ աշխարհում չկա մի ուժ, թշնամի կլինի, չգիտեմ, հարևան կլինի, որ կարողանա հաղթի մեզ։ Մենք ի ծնե ռազմիկներ ենք, մենք ի ծնե արարող ենք, մենք ի ծնե գիտնական ենք, մենք ի ծնե բժիշկ ենք, մեր գենի մեջ կա, մենք գենետիկորեն բազմակողմանի զարգացած ժողովուրդ ենք։ Սա միավորելա պետք, եվ այդ հոսանքը կլայնացնի մեր տարածքները, եվ այդ հոսանքը կհարստացնի մեզ, ընդամենը միավորելա պետք։ Ես ես երկու ամիսա օպերայի հրապարակում նստած շատ մարդկանց հետ եմ շփվել։ Ես ուզեցա հասկանամ, ինչ է մտածում մեր ազգը, ինչ է ուզում մեր ազգը։ Բոլորը ուզում են մի բան՝ հզոր բանակ, հզոր հայրենիք, տնտեսապես զարգացած հայրենիք։ Բոլորը այդ նույն բանն են ուզում։ Բայց ինչ են անում դրա համար։ Երբ որ տեսնում են, որ թե ընդդիմության շարքերում, թե իշխանության շարքերում կան մարդիկ գառան մորթիով հապշտակող գայլեր, սկսում են հիասթափվել։ Ամենա սարսափելին նա է, որ մարդը կոտրվում է։ Ես բազմաթիվ անգամներ ասել եմ, ամենաշատ կոտրվողը ես պիտի լինեի, որովհետև եղբայրս, եղբորս, որդին, իմ շատ լավ ընկերներ դավաճանության արդյունքում զոհվեցին։ Դավաճանության արդյունքում ես պիտի հիասթափված լինեի, կոտրված լինեի ու լքեի, ես սենց ասեի, ես երկիրը լքում եմ, բայց սա իմ տունն է, ես չեմ լքում, ես պայքարելու եմ իմ տան համար։ Ու իմ տեսակը շատ կան Հայաստանում, եւ այդ տեսակը փնտրում է ինչ-որ մի լույս, ինչ-որ մի ճրակ է փնտրում, որպեսզի այդ լույսը մեծացնի։ Բայց տեսնում եք այդ ճրակը։ Այո, ես տեսնում եմ այդ լույսը, ես տեսնում եմ այդ ճրակը։ Աստծո կամոք, մենք կհասնենք դրան, որովհետև ես տեսնում եմ, ես չեմ կոտրվում։ Ինչին հավատանք, դա կլինի մեր համար։ Գիտեք, անգամ ես երբ որ Գերմանիայում էի, նրանց սահմանադրությունը ուսումնասիրեցի տարիներ առաջ, եւ այնտեղ չկար գրված, որ Գերմանիան մի պետական կրոնը քրիստոնությունն է։ Ես սկսեցի իրանց հալածել, այսպես ասած, որ ի՞նչ քրիստոնյական երկիր եք, որ ձեր սահմանադրությունը չի տալիս։ Եվ եկա մեր սահմանադրությունը, տենամ անգամ մեր սահմանադրությունից են հանը, որ Հայաստանի պետական կրոնը քրիստոնությունն է։ Մեր ազգը պետք է վերադառնա իր արմատներին, հոգևոր արժեքները պետք է վերականգնվի։ Մենք հոգևոր սովի ենք մատնված, մեր ազգը մատնված է հոգևոր սովի։ Այդ արժեքները երբ որ վերականգնենք, մենք կդառնանք հզոր, հզոր ուժեղ Հայաստան։ Ես հավատում եմ դրան, որ շուտով հասնելու ենք։ Առդառնանք նաև Սյունիքին, պարոն Գասպարյան։ Սյունիքը հենց ամբողջ իմ ասածը դրանում էր, երբ որ մենք հզոր լինենք, Սյունիքը երբեք, նախ ասեմ, Արցախը երբեք չի լինի ուրիշ երկրի կազմում, եւ Սյունիքը չի բաժանվի Հայաստանից, անկախ նրանից Ալիևը ինչա բարբաջում, այն մյուսը ինչա բարբաջում, ով ինչա խափում, ով ինչա ստում։ Գիտեք, մի
բան կա, որ մարդը ստին ավելի շատ է հավատում, քան ստե ճշմարտությանը։ Ճշմարտությանը դատապարտում են, սուտը գովաբանում են։ Սուտը գեղեցիկ փաթեթավորված է։ Այո, դրա համար ճշմարտությունը միջ լինում է դառը։ Ես ասում եմ, սա իմ կարծիքն է ընդամենը։ Հնարավոր է կոմունիկացիաների բացում, հնարավոր է, բայց միաժամանակ մենք պետք է հզորանանք։ Եթե մենք չհզորանանք, վաղը մյուս օրը մեր ազգը վերածվել է, այսինքն մեր ազգը չէ, այսպես ասեմ, խառնածին տեսակը վերածվել է առևտրականի, վաղը մյուս օր լավ գին կտան տունը կծախի, լավ գին կտան հողը կծախի, ամեն ինչ կառնեն ու կգա մի օր, որ կտեսնենք, որ մեր երկրի ընտրություններում, թե ազգային ժողով, թե չգիտեմ նախագահական կլինի, թե որը, այն ազգը, որը որ կբազմանաստե ավելի շատ, նրանք կհաղթեն։ Այս ամեն ինչը գնում է դրան, բայց մենք պետք է դեմ առնենք։ Տեսեք, այսօր Գերմանիայում արդեն թուրքերը հասել են այն աստիճանի, որ ցանկացած ընտրություն կարող են կրեն։ Իրանց ոստիկանական ակադեմիայում 80% մուսուլմաններ են սովորում։ Սա ծրագիր է, մուսուլմանական ծրագիր է։ Վաղը մի օր մեր երկիրը այդպես է լինելու։ Պանթուրքիզմի ծրագիր։ Այո, վաղը մի օր մեր երկիրը լինելու է, գալու են օտար ազգիներ, հիշում եք, մի հատ Սփյուռքի հանձնակատար ունենք։ Զարեսին այն։ Հա, ոչ որոշված սեռով, ասենց ասեմ։ Նա միջև պատերազմը ասում էր, կապ չունի ինչ ազգ կաբրի Հայաստանում, 5 միլիոն մարդկանց մասին էր խոսում, որ պիտի ապրեր, ինչպես Տիգրան Մեծի ժամանակ բերեցին 100 հազարավոր օտար ազգիների ու սարքեցին խառնածին, սրա նպատակը էտ է, որ բերեն օտար ազգիներ, կբազմանան օտար ազգիները, երբ որ գնում են ուրիշ պետություն, նրանք 10-8 երեխայից պակաս չեն ունենում։ Ու մի քանի տարի հետո, մի 20-30 տարի հետո արդեն կարմիր գրքի մեջ հայինք է գրվի, եթե այսօր մենք ուշքի չգանք։ Բայց նորից եմ ասում, սա ծրագիր է գլոբալիստների, սա ծրագիր է մասատիմ, մասոների, բայց մեր ծրագիրը ուրիշ է, որ մեր երկիրը հզորանալու է ու ամբողջ աշխարհին դաստա։ Պարոն Գասպարյան, տեսեք, խոսեցինք բանակի մասին, որ 30 տարիներ մենք ուղղակի ընդամենը պաթոսով խոսել ենք ուժեղ հզոր բանակի մասին, այդ պաթոսը շարունակվեց նաև ներկա իշխանությունների կողմից, մենք շատ լավ հիշում ենք, վստահ եմ դուք եւս հիշում եք, որ մինչ պատերազմը պաշտպանության նախկին նախարար այսօր ճաղերի հետևում հայտնված այդ երեխաների բոլոր զոհված տղաների համար ինքը եւս իր մեծ պատասխանատվություն ունի, Դավիթ Տոնոյանը, հիշում եք, լրատվամիջոցների հետ զրույցում ասում էր նոր պատերազմ, նոր տարածքներ, բայց փաստորեն այդ նոր պատերազմ, նոր տարածքները հակառակը ստացվեց, Ալիևի համար էր այդ թեզը ավելի արդիական եւ իրական։ Հիմա իշխանությունները որոշել են բարեփոխումներ իրականացնել պաշտպանության ոլորտում եւ այդ մասին արդեն իսկ խոսել է ներկայիս պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, խոսեցին նաեւ Գենշտաբի, գլխավոր շտաբի պետի պաշտոնի մասին, որ դա լինելու է պաշտպանության նախարարության նախարարի տեղակալի, հավասարվելու է տեղակալի պաշտոնին։ Տեսեք, իրենք ասում են, որ մենք ամեն ինչ անում ենք, որ ունենանք հզոր ժամանակակից բանակ։ Ձեր գնահատականը։ Նախ Դավիթ Տոնոյան, չէ՞։ Այո։ Դավիթ Տոնոյանը այդ արտահայտությունը անելուց ես կարծում եմ, որ ինքը տեղյակ չէր, թե բանակում ինչ է կատարվում, ինչ տիպի բանակ ունի ինքը։ Երկրորդը, ուզում եմ հասկանանք, բարեփոխում ասելու տակ ինչ կա։ Ո՞վ այդ բարեփոխում անողը։ Մի մասնագետ կա պաշտպանության նախարարությունում, որը որ ծրագիր ունի եւ այդ բարեփոխումը պետք է արվի։ Իմ կարծիքով, ինչքան ես գիտեմ, պաշտպանության նախարարը պատմաբան է, չէ՞, մանկավարժական սովորած, նա բանակի հետ ինչ կապ ունի, ինչ բարեփոխում կարող է անել։ Նա կարող է վերցնել ինչ-որ մի երկրի մոդել, այսինքն վերցնի Շվեյցարիայի կամ Գերմանիայի մոդել, որտեղ որ պատերազմ չկա, որտեղ որ
բանը, զինվորը ընդամենը աշխատանքի է գնում, աշխատավարձը ստանում։ Դա նորմալ է, չէ, պարոն Գասպարյան, պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է։ Պաշտպանության մասնագետները, ովքեր պատերազմական իրավիճակները ուսումնասիրել են, մենք հիմա պատերազմի մեջ ենք։ Անկախ նրանից, թե այսօրվա վարչապետը ինչ որ ստորագրել, մենք պատերազմի մեջ ենք, որովհետև մենք ունենում ենք մերտ զոհեր, տարածքների կորուստ, սա պատերազմ է։ Երբ որ կրակում ենք քո վրա, դա պատերազմ է։ Իսկ բարեփոխում, ես ինչ կան իմ իմանալով, ուզում են բանակի թիվը կրճատեն, ուզում են զենքերի թիվը կրճատեն, ուզում են ընդհանրապես պարեկային ծառայություն տնեն, սա բարեփոխում չի, սա մեր կոնկրետ Հայաստան աշխարհի համար չարեփոխում է, որ հիմնովին, այսինքն բանակ չունենաս, հույսը տնես ինչ-որ մեկի վրա, այսինքն դու քո տունը չես փակում, ասում ես, թող հարևանս տեր կանգնի իմ տանը, նման բան չի լինի։ Դե նախկիններն էլ ասում են, մենք ողնուծուծով ամեն ինչ գիտենք, մենք կրված ենք, դրա համար հեսագալու ենք ու մենք ուժեղ հզոր բանակ ենք ստեղծելու։ Օրինակ նախկինների ժամանակ ես ասեմ, մեր ջոկատը 94 թվականի պատերազմից հետո միշտ պայմանագրային մենք ունեցել ենք մեր ջոկատը, սևովազները, ցանկացած տարածք, երբ որ հերթապահություն ենք ունեցել, մենք ենք կահավորը, մեր հնարավորությունների չափ, մեր ֆինանսներով, մեր գրպանից, մենք ենք կահավորը մեր դիրքերը։ Այդ նախկինները ինչ էին անում։ Խի չունեինք ժամանակակից խրամատներ, դզոտներ, չունեինք։ Խի, ինչի համար, մենք պատերազմով երկիր ենք, 30 տարի ժամանակ ունեինք, մենք ունենայինք ամեն ինչ, մենք արտադրեինք, 30 տարի մենք աղաչողի, խնդրողի դերում ենք եղել, խնդրել ենք ռուս մեզի եսի կտաս, մեզի վարքով եսի տու, մեզի պարտքով եսի տու, խի, քո հանճարներին երկրից վտարում էիր, ովքեր կարում էին տեղում ունենային արտադրանք, փամփուշտ, ինչ է, որ փամփուշտ չենք արտադրում, և սա ձեռք բերումը, սա էլ էր բարեփոխում անունը, բայց չարեփոխում եղավ։ Դրա համար նորից եմ ասում, մենք պետք է ունենանք ազգային գաղափարախոսություն, մենք պետք է ունենանք հայամետություն, ոչ թե օտարամետություն, այսինքն հիմա բաժանվել են մի քանի խմբի, կեսը ռուսին են հայում, կեսը ամերիկացուն, կեսը թուրքին, կեսը չգիտեմ ում է, այսօր մեր հայուելու ժամանակը չի, այսօր ժամանակը ի վնաս մեզ աշխատում, արդեն 2 տարի պատերազմ անցել է, մենք հիմա պետք է 2 տարվա մեջ այն տեսակի քրտնաջան գիշեր ցերեկ 24 ժամ աշխատեինք, որ ունենայինք իրականից հզոր բանակ, իրականից հզոր տնտեսություն, բայց մենք հակառակը, պարտքի վրա մեր երկիրը, մեր պետությունը աղքատ է, որտև մի պետություն, որ մենակ հարկերի վրա է, նա աղքատ պետությունը, ամբողջ ընթերքը վաճառված է ուրիշների, ամբողջ հարստությունը տված անհատների, օտարների, պետությունը ոչինչ չունի, ընդամենը հարկերի հաշվին է, դրա համար ամեն օր հարկային օրս գիրք են փոխում, մետեղ բարձնում են, մետեղ ցածրացնում են, մետեղ արտոնություն, մետեղ չգիտեմ, դրա համար էլ չեն կարում գոյատև են, այսպես ասած, պարտքի վրա մի օր էլ կհասնի մեր արտաքին պարտքը այն աստիճանի, որ էլ ոչ ոք, ոչ համաշխարհային բանկը ոչ մեկ պարտք չի տա ստիպված կլնենք մեր պետությունը վաճառելու։ Մեր անկախության հռչակագրում գրված է, որ հարստությունը պետության ընդերքը պատկանում է ժողովրդին, ոչ թե պետությանը, այլ ժողովրդին, այսինքն արաբական երկրում երեխան ծնվում է արդեն նավթի մեջ, բաժին ունի ինքը, երեխան ծնվում է արդեն միլիոնատեր, այդ տեսակ դիլներ մեր երկիրը, որտեվ այն ոսկու հանքերը, այն ռեսուրսները, ջրային ջուրը, այսօր ջուրը վիոլան ձրի պետությունից վերցնում, վաճառումը քո վրա։
Այդ բոլորը մեր պետական ժողովրդի հարստությունն է, ես եւ դու պետք է բաժին ունենայինք այնտեղ, բայց անհատները հարստացան, այսինքն անկախության հռչակագիրը եկավ ասավ մի պահ, իշխանությունները փոխեցին, վերցրեցին, իրանց վրա ու տվեցին անհատներին, անհատները դառան միլիոնար, միլիարդատեր պետությունը ոչնչացավ, աղքատացավ. Պարոն Գասպարյան, իսկ ինչ գնահատական կտաք այն պաշտոնյաներին, ովքեր 2018 թվականից շատ փափուկ իրենց աթոռներն էին զբաղեցրել ներկա իշխանությունների օրոք, կիսել էին ներկա կառավարությունը ու հիմա, երբ այս մեկ ամսվա ընթացքում կամ դրանից հետո ինչ-ինչ պատճառաբանություններով դուրս են գալիս ու որոշում, որ պետք է հայհոյեն ներկա իշխանություններին, այդ մարդկանց, դրանց թվում կան գեներալներ, կան բարձրաստիճան զինվորականներ, ազգային հերոսներ անգամ։ Գիտեք, ինձ ինչն է զարմացրել շատ, որ առաջներում մեր կողքով անցնում էին, բարև չեն տալիս մեզ, բայց ես երկու ամսվա ընթացքում, երբ որ փողոցում էին, մեզ տեսնելուց համբիրում էին։ Նախկին ներկա իշխանությունների նախկիններ արդեն։ Ես իմ համար բոլորն են նախկին, այսօրվա իշխանությունների մեջ լիքը մարդիկ էլ կան, որ նախկիների նախկին են, այսպես ասած, բոլորն են նախկին։ Ես զարմանում էի ուղղակի, որ այդ մարդիկ գալիս համբիրում էին, բայց առաջներում… Օրինակ ովքեր են եղել, պարոն Գասպարյան? Նախկիները, նախկիները, հետաքրքիր էր, ու գիտեք, չի կարելի հանուն նյութականի այդքան նվաստանալ, հանուն հայրենիքի, հանուն նամուս թասիբի, հանուն ընտանիքի արժի զոհվել, բայց հանուն նյութականի նվաստանալ, չէ որ այդ ամեն ինչը տեսնում ենք, չէ որ խոսվում է տարբեր շրջապատներում, չի կարելի, ես չեմ ընդունում նման բան, մեր արյունի մեջ, մեր գենի մեջ չկա նման բան, որ հանուն ինչ-որ բանի, նորից եմ ասում, ես ունեմ այսօր հնարավորություն, վերցնեմ իմ ընտանիքը, իմ բոլոր հարազատներին, գնամ օտար երկրում ապրեմ ու շատ լավ ապրեմ, բայց ես չեմ կարա թողնեմ իմ տունը, որի համար, իմ տան համար զոհվավ իմ հարազատ եղբորս, իմ եղբորս որդին, իմ շատ ընկերներ, մենք արյունով գնեցինք, մենք արյուն ենք տվել, գին ենք տվել այս երկրի համար, և այս երկիրը պատկանում է մեզ, ինձ, որտև ես գին եմ վճարել։ Պարոն Գասպարյան, նորմալ է, որ շուրջ երկու տարի կլրանա շուտով, որ մինչ օրս ներկա իշխանությունները խոսում են դավաճանությունների մասին, ասում են, որ դավաճաններ են եղել, ովքեր որ թիկունքը չեն պահել, ասել են, որ հողերը վաճառված է, մեկը մի կռվեք, ու դա է նաև պատճառը, որ ունենք այն, ինչ ունենք, Արցախի 75%-ի կորուստ, այդքան զոհեր, վիրավոր տղաներ, անհայտ կորածներ, էլ չեմ խոսում գերության մեջ գտնվող մեր տղաների մասին, ովքեր մինչ օրս շարունակում են Բաքվի բանտում մնալ հույսով, որ մի օր կվերադառնան իրենց ընտանիքներ։ Ինչու ձեզ մինչ օրս չունենք դատավճռով մեղավորներ, չունենք այն դավաճանների անունները հատիկ առ հատիկ, ովքեր եթե իսկապես դավաճանել են, որպեսզի ժողովուրդը հարությունը իմանա, թե ովքեր են մեղավոր 5000 զոհերի, չնայած ասացին, որ 3700 է մոտ, այդ զոհերի, վիրավոր տղաների, անհետ կորածների մեղավորները ովքեր են, ինչու մենք չունենք մինչ օրս։ Ձեր հարցի պատասխանը տալիս եմ ես մտածելու տեղ, որ առաջին նախագահից մինչև այսօրվա վարչապետը միասին են գործը, դրա համար էլ չունենք։ Ես սա կարամ այդպես մտածեմ, եթե միասին չէին, այդ կան են բունկերից գորում ես, չէ որ նախկիները դավաճանեցին մեզ, բա ուր են, խիետ դավաճանները, ես առաջի օրվանից ասել եմ, լսեք, նախ վերցնենք, որ ոչ նախկին, ոչ ներկա իշխանություններից ոչ մեկի ընտանիքներում ոչ վիրավոր կա, ոչ զոհ կա,
Սա ինչ էր նշանակում, սա նշանակում է, որ իրանք բոլորն էլ գիտեին և իրանց երեխաները, գիտեք, ես մի քիչ առաջ որ ասի, մեջ բերում անեն Ֆիրդուսից, որ ասում է ճորտը կռվում է, տերը ճարպտում, այսինքն ճորտերը մենակ պատերազմի ժամանակ են պետք, պատերազմից հետո տերերը սկսում են ճարպտել. Սերյան Օհանյանի որդին զինվորական էր, նա զինվորական էր, հրամանատար էր, ես խոսում եմ ավելի բարձր, ավելի նախարարներ, ինքը զինվորական էր, ինքը կարար լիներ, գիտեք այսօրվա դրությամբ էլ նորից թե նախկին, թե ներկա, թե նախկինի նախկին, իշխանավորները շատ ճոխ են ապրում, բայց են տղաները, ովքեր գնացին պատերազմի դաշտ, վիրավոր հետ եկան, զոհվածների ընտանիքները, պատերազմ անցած տղաները, ովքեր բարեբախտաբար չզոհվեցին, հետ եկան իրենց ընտանիքներին, ծնողներին, երեխաներին, նվաստացած են ապրում, օրվա հացի խնդիր ունեն, ամեն ինչը ամեն օր թանգանում է, թանգություն և ես մարդիկ չունեն, այսինքն վիրավոր, ես մեր ջոկատում տղակա, որ վիրավոր ձերքից ոտքի ոսկոր են հանը դրե ձերքին, ես մարդը չի կարում, այսինքն ֆիզիկական աշխատանք չի կարանի, դա ոնց ապրի այդ մարդը, ով է ես մարդկանց պահելու, թող դնեն այդ պարգևա վճարները կրճատեն, առանց այդ էլ միլիոնատեր են բոլորը, դոլարով միլիոնատեր էր, թող ես մարդկանց տեր կանգնեն, լավ վաղը միսորը չտա աստված, որ մի հատ էլ պատերազմ է, լավ էլ ու մրեք տանելու պատերազմի, ով է գնալու, խի է հացի խնդիր ունեն, ու իրանց համար ինչ կա, իրանք ճող, իրանց պադավատներով ման են կալիս, լավ պարգևա վճարներ են ստանում, բոլորը անխտրի բիզնեսներ ունեն, ամեք մեկը իրա հարազատին մի բիզնեսի մեջ թե նախկիները, թե են տղաները, որ իրոք հանուն հայրենիքի գնացին ու հետ եկան, այս մարդիկ սոված են, լավ ինչ են անելու։ Պարոն Գասպարյան, տեսեք Նիկոլ Փաշինյանը ասում էր, գիտեր, որ մենք այդքան էլ լավ բարվոք վիճակում չենք պատերազմի ժամանակ, բայց ողջ պատերազմը ըստ էության տարվել է Շուշիի համար։ Շուշիի համար շատ կարճ պատերազմայել է, չի պատերազմվե ոնց որ պետք էր, դավաճանությունը եղել է, բայց ուզում եմ արդարության համար ասեմ, որ մենք մի քանի ֆրոնտում ենք էլ է, ոչ մի անգամ ես չեմ լսել, որ ինչ-որ մեկը գարասեր, իզուր կռվում եք, մեկ ամեն ինչ ծախված է, մենք մեր պարտականությունը գիտենք, մեր պարտականությունը կատարում էինք, հիմա այդ նախկիները մեղադրում են ներկաներին, ներկաները նախկիներին, նրանք ասում են, դուք եք էտի արել, ու շարունակվելու է, քանի ընդիմությունը սրանք է, շարունակվելու է, որտև սա միտումնավոր արեցին, ես եսպես եմ մտացում, միտումնավոր բերեցին ազգային ժողով ես տեսակ ընդիմության, որ սրանք ինչ-որ մի նախագծով հանդես կան, ներկաները ասեն, յա, դուք այդ ձեր ամրոցները ոնց եք կարուցել, թալանել եք, կարուցել եք, չէ, վերջ, լրեցրեցին սրանց, այսինքն ես թատրոնը միտումնավոր առած էր, սա թատրոնը մեր համար, ինչ ներկա, ինչ նախկին, ուր են դավաճանները, ուր են հանցագործները, խիչ են բացահայտվում, խիչ են դա մի քանի հոգու բռնեցին 100-200 դոլարով իբր թե դիրքի տերը ծախը։ Իսկ հնարավոր է չունենք դավաճաններ։ Ոնց, կա մի պատերազմ, որ չունենա դավաճան կամ հանցագործ, չկա, պատմության մեջ չկա տես դեպք։
Դե եթե ունենք, պարոն Գասպարյան, հենց ներկաների համար դրական երևույթ կլինի, եթե նրանք ջրի երես հանեն այդ դավաճաններին և հանրությանը ցույց տան, տեսեք այս դավաճանները կլինի շարքային զինվոր, թե գեներալ կամ չգիտեմ բարձրաստիճան զինվորական, տեսեք այս մարդիկ են ձեր երեխաների այսպես… Շարքայինի դավաճանությունը ինչ պիտի լինի? Դե ավելի լավ որ շարքային չի… Ես խորհուրդ կտամ թե նախկին, թե ներկա իշխանավորներին, գեներալներին, որ վերցնեն 41-ից 45 թվականի պատերազմի ֆիլմերը դիտեն, թե դոկումենտալ ֆիլմերը, թե հող դիտեն, պարտված գեներալները ինչ էին գնում, են մարդիկ, ովքեր, որ պետք է պարտվեին, գիտեին պարտության դեպքում ուր են ընգնելու, ինչ էին լինում, թող վերցնեն նայեն, ու իրանք իրանց դատապարտեն։ Իրանք իրանց դատապարտեն և իրանց դնեն են գեներալների տեղը, ովքեր պարտությունից հետո որպես… Պատիշ։ Դավաճան հայտնվում էին Սիբիրում, ովքեր նահանջ էին տալիս, համարվում էին ազգի դավաճան, ժողովրդի դավաճան, թող վերցնեն նաև։ Պատմություն ունեցել է նաև այնպիսի զինվորականներ, ովքեր որ դավաճանությունից հետո մի գնդակ էլ իրենց համար են չէ պահել։ Բայց մենք անգամ այդ թասիբը չունեցանք, պարոն Գասպարյան։ Ես այդ խիստ չուզեցա ասեի, ես ուղղակի նորից եմ ասում, խորհուրդ կտամ, որ վերջ տանես թադրոնին, միավորվենք ու իրոք զորացնենք մեր հայրենիքը։ Մենք ունենք լուսավոր մարդիկ, ունենք լուսավոր գաղափարներ, որ կարելի է շատ կարճ ժամանակում Հայաստանը ոտքի կանգնացնել և ոչ ոք իրավունք չունենա Հայաստանի վրեն մատթապտա։ Պարոն Գասպարյան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք լուսահոգի ձեր եղբոր, մեր բոլորից հերոս Ռուստամ Գասպարյանով։ Ինչ եք ամեն անգամ, երբ գնում եք նրա շիրիմին, նրա որդու շիրիմին, զրուցում եք նրա հետ, լսում եք նրա հոգու ձայնը, ինչ եք խոստացել նրան, ինչ է ասում նա ձեզ։ Եղբորս որդու նկարները շատ մեծ, ես դրել եմ իմ ննջարանում, և որ աչկերս բացում եմ առավոտ, ուղիղ իր հայացքին եմ նայում, ամեն առավոտ ես զրուցում եմ իր հայացքի հետ, նա ինձանից պահանջում է այն հայրենիքը, որ ինքն էր պատկերացնում, այն գրվածը, ինքը գրել էր իրա արյունով նախ 90 թվականին Հայաստան, մենք Հորադիսի ճանապարհի վրա ունեինք ճանֆիդա գյուղ, իրա ձեռքով գրված ճանֆիդա, և դա մնաց հակառակորդին, նա ուզում է, որ իրա ձեռքով գրված հաղթանակը նորից հետ կա, ու նա ինձանից պահանջում է դա, և ես խոստացել եմ իրա եղբորս որդու շիրիմի առաջ, որ միջև վերջ պայքարելու եմ հանուն հայրենիքի, հանուն հավատի, և ես ուզում եմ, որ մեր հասարակությունը մի գաղափար վերցնի, դրա մասին նաև խոսում էր Նժդեհը, Աստված հայրենիք ազգ, եթե ես գաղափարախոսությանը, ես գաղափարախոսության շուրջ մենք ժամախմբենք, մենք կկործանվենք, նախ Աստված հայրենիք և ազգ, սրանից հետո կբխի մնացած բոլոր ոլորտները, որտեղ կարա զարգացում ունենա։ Պարոն Գասպարյան, կարողանում եք համարժեք խոսքեր գտնել, երբ զրուցում եք ձեր եղբոր թոռնիկների հետ։ Այո, գիտեք, մեր իմ եղբոր թոռնիկները, երբ որ հարցնում եք անուն ազգանունը, իրենք ասում են Գասպարյան Սևովաս, որտև իրանց մեջ արդեն են հայրենասիրությունը և իրանց բոլոր խաղալիքները, ավտոմատ, պիստալետ, գրանատ, իրանք էտ են ուզում, հայրենիք են ուզում, իրանք նույնպես, 3 տարեկան թոռս ասում է, ես Սև Հովազ եմ, ես պտի մեծանամ ու հայրենիքը փրգեմ։
կարում ենք, ես փառք ասում, Աստված այնքան իմաստություն ա դրել մեջ, որ կարում եմ թե երեխաների հետ, թե մեծահասակների հետ զրուցել ու բացատրել մարդկանց երեխաներին կյանքի իմաստը որն է։ Շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, այսքան հայրենասիրական, այսքան ոգևորող հարցազրույցի համար։ Հուսով եմ, որ մի օր նույն տաղավարում մենք խոսենք արդեն իսկ իրապես ազգային գաղափարախոսություններով հարուստ իշխանությունների վերադարձի մասին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։